Ավելավճարը, որ մենք ստանում ենք մեր համակարգի աշխատող։ Ռադիկ Մարտիրոսյանի հաշվետվության պահին դահլիճը ժամանակ առ ժամանակ աշխուժանում էր։ Դա անհանգստության ալիք էր, մտահոգության ու վրդովմունքի, կամ էլ բոլորը միասին։ Առաջին անգամ գիտնականներն անհանգիստ շարժումներ արեցին, երբ Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահը գիտական աստիճանների հավելավճարի մասին խոսեց։ Կար առաջարկ մցվի թոշակի մեջ։ Փորձել ենք, ցավոք սրտի դա չի հաջողվել։ Ներկաները սկսեցին փսփսալ, երբ աշխատավարձի մասին խոսք եղավ։ Միջինը 121,000 է, արտաբյուջեի միջոցներով 131։ Բարձրացման մասին ոչինչ։ Ռադիկ Մարտիրոսյանը շտապեց մեղմել ռեակցիաները։ Հատկացված միջոցների 70%-ն են դրան ուղում։ Իսկ նորմալը դա պետք է լիներ 50-60%, ոչ ավել։ Դահլիճը վերջնականապես աշխուժացավ հենց Հենդիկ Հովանիսյանը ամբիոնին մոտեցավ ու Գիտությունների ազգային ակադեմիայի նախասրահի այս գրությունը մեջ բերեց։ Բազում գործկարության գտանին գործյալ եւ իմերում աշխարհիս եւ արժանի գրող հիշատակի։ Վիկտոր Համբարձումյանի պատվերով խորհրդանացու խոսքը գրված է. «Թող կարդան, խաչակնքեն ու զգուշ բարձրանան սանդուղքներով, տաճարի սանդուղքներով, եթե տաճարի սպասավորները մի քիչ թերի են, դա չի նշանակում, որ տաճարը պետք է քանդել»։ Անհանգիստ եմ, շարունակում էր Հենդրիկ Հովանիսյանը, ակադեմիայի գլխին ամպեր են կուտակվել, իսկ այստեղ այնպես են խոսում, կարծես ոչինչ չի էլ եղել։ Եթե պետական պատասխանատու անձը հանգստությամբ կարող է ասել, մեզ պետք է ակադեմիա, արդեն այստեղ վտանգ կա։ Չի կարելի օրվա խնդրով, օրվա շահի տեսակետից չափել գիտությունը։ Ամենաթեժ պահին Գիտությունների ազգային ակադեմիայի հաշվետու նիստին նախագահը միացավ։ Այն խնդիրները, որոնք բարձրացվում էին մինչև այդ, գիտնականները գրավոր ձևակերպեցին ու Սերժ Սարգսյանին հասցրեցին։ Ակադեմիան լավագույն տասնյակում է, ցածր ֆինանսավորմամբ են աշխատում ու մի բան էլ քննադատվում են։ Նախագահը ստիպված է հիշեցնել, քննադատությունից ոչ ոք ապահովագրված չէ։ Այս երկրում ամենաքննադատվող հաստատությունը նախագահականն է եւ ամենաքննադատվող ազնվորությունը ես եմ։ Քննադատությունից որը մեկը հաճույք չի ստանում, միայն երևի թե մազոխիստները կարող են քննադատությունից հաճույք ստանալ, բայց այնուհանդերձ որոշ քննադատությունների մեջ, եթե դրանք առարգայական են, եթե դրանք չարությամբ լեցուն չեն, եթե դրանք ուղղված են աշխատանքները ուղղելու, միշտ կարելի է գտնել հատիկ, ռացիոնալ հատիկ։ Գիտությունների ազգային ակադեմիայի հասցեին արվող գլխավոր քննադատությունն այն է, թե այն սպառել է իրեն։ Նախագահ Սարգսյանը համաձայն չէ դրան, իսկ ահա օպտիմալացմանը կողմեմ։ Այն հաստատությունները, որոնք կան ներողություն բառիս համար թղթի վրա, իրական պետք է լինեն։ Ես կարծում եմ, որ այնտեղ, որտեղ չկան այդ հնարավորությունները, որտեղ ուղղակի մի քիչ քանակությամբ մարդիկ են հավաքվել եւ արդյունք չկա, այդ մասը պետք է օպտիմալացնել եւ ուժեղացնել այն հատվածները, որոնք աշխատում են եւ որոնք մեր երկրին պատիվ են բերում, մի կողմից, մյուս կողմից զարգացնում են գիտությունը Հայաստանում։ Գիտական աստիճանաշնորհման թեման էլ սուր արձագանք ստացավ մինչև նախագահի գալը։ Գիտության պետկոմի ղեկավարը հայտարարում էր, որ այդ մասին լուրերն աղավաղված են։ Պատմում են խոսակցել, թե որոշ ճակերտավոր ռեֆորմատորներ ուզում են աշնաշնորհման երկաշյանի համակարգից անցում կատարել մեկ աշյանի համակարգի։ Այս հարցում մեր ամենակարևոր խնդիրը դա հետևյալն է. ունենալ աշխարհի հետ համադրելի որակյալ աշնաշնորհման համակարգ։ Գիտական աստիճանաշնորհումը երկաստիճանից մեկ աստիճանի անցնելու որոշում կա թե ոչ, գիտնականները նախընտրում են առաջին դեմքից լսել պատասխանը։ Իմ մտածումը հետևյալն է, որ մենք համահունչ պետք է լինենք եվրոպական գիտական միջավայրին, բայց մեր առանձնահատկությունը ևս պահենք, այնուհանդերձ ինչ որ անենք, պետք է անենք մտածված եւ մասնագետների հետ լայն քննարկումներից հետո։ Իսկ գիտական աստիճանի հավելավճարը թոշակի մեջ կմտնի, Ռադիկ Մարտիրոսյանը վերադարձավ իր հաշվետվության մեջ եղած թեմային։ Հնարավորություն կլինի այդ հարցը նորից Սերժ Սարգսյանի պատասխանը բազմանշանակ էր, ինչպես պատասխանի, որ որպես քարոզարշավ չընկալվի։ Ու չպատասխանեց, կիմանան երբ ժամանակը կգա։ Շաքե Ղազարյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։